HP MFP 178 պրինտերի սերվիս մենյու հայտնվելու համար կատարում ենք հետևյալ գործողությունները։ Ահա և հայտնվում ենք սերվիս մենյուում։ Որպեսզի ջնջենք պրինտերի page-ի կամ տեղափոխող լենտի սոչիկը կամ այլ սոչիկներ, մտնում ենք հետևյալ բաժինը։ Այս բաժնում հայտնվելու համար պետք է հավաքենք ծածկագիր, որը հետևյալն է. 1 9 3 և 4։ Հայտնվելով այստեղ, ընտրում ենք մեզ համար նախընտրելի բաժինը, որից հետո սեղմում ենք OK։ Մենյուից դուրս գալու համար ուղղակի անջատում ենք պրինտերը։